Ես ինչպես, ես ոնց անցան, ոնց եկան, հերացան, օրերը դպրոցական, պայուսակ նստարան, ինչ երազեր, ինչ անուրջ, թե կատակեր և թե լուրջ, թե հեքիաթ կախարդական, և թե կյանքեր իրական, ու կարծես երեք էր դեր, դասերու դասարաններ, ախ ես ոնց հեջեր մակել, իմ դասատուն են ճահել, ու հնչեց զանգը հնչեց, ու հնչեց վերջին անգամ, վերջին ծաղիկներով, մի քիչ թացաչքերով, կարոտելու եմ ես դպրոցն ու բոլորին, բայց ինչ արած մնաք բարով. Հետ միշտ կմնան անմորած, անբաժան, հուշերը դպրոցական, օրագիր պահարան, ինչ ուրախ էր, ինչ անհոգ, թե ձմեր էր և թե շոգ, թե տանիք էր հայրական, և թե տուն նվիրական, դու նստում էիր կողքից, մանկության ընկերուհից, բայց այսօր ավի ու տես, ես կարծես սիրում եմ քեզ, ու հնչեց զանգը հնչեց, ու հնչեց վերջին անգամ, վերջին ծաղիկներով, ծաչկերով, կարոտելու եմ ես դպրոցն ու բոլորին, բայց ինչ արած մնաք բարով. Կարոտելու ենք մենք դպրոցն ու բոլորին, բայց ինչ արած պիտի գնամ մնաք բարով. Մեր հոգում խինդ ու թախից միասին է, արցունքի միջից նայում ջերմ ժպտում ենք մենք իրար, մեր մեջ հուշերն են նույն վար, ուրախ տխուր նույն խոհերը, իսկ շուրջը տակ հայացքներ են, դեմքեր են այնքան հարազատ, մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատ դպրոց հենց մեր օրեն ու լուսավոր տարիներ, մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատ դպրոց հենց մեր օրեն
Ai sorvanits mer araç Batsvumen urish champanel noş Ai sorvanits kyankn arten Kanchume mez nor aylaper Yev serterum mer hima Urish huyser yerazner kan Ai sor hrajeshti ore Բայց եվ տոն մի նոր հանդիպման Մենք ձեզ ասում ենք մնար բարով Մեր սիրելի ուսուցիչներ Մեր հարազար դպրոց խենց մեր օրեր Ու լուսավոր տարիներ Մենք ձեզ ասում ենք մնար բարով Մեր սիրելի ուսուցիչներ Մեր հարազար դպրոց խենց մեր օրեր Chumet, toga me mandan a vot ke barchan.